Մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունով ողջունում եմ յուրաքանչյուրիդ եւ Աստծո փառք տալիս այս պատեհության համար, որ ունենք դարձյալ Տիրոջը խոսքի ներքև իմի հավաքվելու եւ մեր պաշտամունքը եւ փառաբանությունը բարձրացնելու մեր Աստծուն։ Ուստի հրավիրում եմ ձեզ ձեր Աստվածաշնչները բանալ ինձ հետ Մատթեոսի ավետարան 16-րդ գլուխ, պիտի կարդամ 24-ից 28-րդ համարները։ Մատթեոս 16, համար 24-ից սկսյալ, այսպես են կարդում Տիրոջ պատվական խոսքը։ Այն ժամանակ Հիսուսը իր աշակերտներին ասեց. Եթե մեկը կամենում է իմ ետևից գալ, թող իր անձը ուրանա եւ իր խաչն առնե եւ իմ ետևից գա, որովհետեւ ով որ իր անձը ուզե ապրեցնել, կկորցնե նրան, եւ ով որ իր անձը կորցնե ինձ համար, կգտնե նրան, որովհետեւ ինչ օգուտ ունի մարդ, որ բոլոր աշխարհն ստանա եւ իր անձը կորցնե, կամ ինչ գին կտա մարդ իր անձը փրկելու համար, որովհետեւ մարդի որդին գալու է իր հոր փառքովը իր հրեշտակների հետ եւ այն ժամանակ ամեն մեկին կհատուցանե նրա գործերի համեմատ։ Ճշմարիտ ասում եմ ձեզ, այստեղ կանգնողներից կան ոմանք, որ մահ չեն ճաշակել, մինչև որ մարդի որդին տեսնեն իր թագավորությունովը գալիս։ Աղոթենք։ Փառք քեզ մեր Տերը, մեր Աստվածը, շնորհակալ ենք քեզանից մեր երկնավոր Հայրը, քո տված բազում ողորմություններիդ համար, քո կատարած հրաշքներիդ համար, ամենամեծ հրաշքը, որ կատարեցիր մեր կյանքերի մեջ, քո վերստին ծննդյան հրաշքը կատարեցիր, մեր հոգևոր աչքերը բացիր, մեր հոգևոր բնությունը նորոգեցիր, ով Սուրբ Հոգի Աստված, այդ արարքով մեզ դու Աստծուց հավատալու եւ վստահելու, Տեր Հիսուսին հենվելու, նրան նվիրվելու, թե կամեցողությունը եւ թե կարողությունը շնորհեցիր, որպեսզի մենք հավատանք, դարձիկանք, մեր մեղքերը խոստովանենք եւ Հոր Աստծո առջեւ քավություն գտնենք Տեր Հիսուսի մեջ եւ նրանով ու նրա արժանիքով մենք արտարանանք եւ որտեղ գրվենք եւ Աստծո զավակ դառնանք։ Եվ ահա ով Տեր, երրակ ու մի էություն, քո առջևդ կանգնած ենք որպես քո որդիկդ, ով Հայր, քեզ անվանում ենք մեր Հայրը, մեր Աստվածը, ով Տեր Հիսուս, դու մեր փրկիչը, մեր Տերը, ով Սուրբ Հոգի Աստված, դու մեր ուղեցույցը, մեզ լուսաբանողը, մեր փրկության գրավն ու մեր մեջ ներգործողն ու ներբնակվողը։ Փառք քեզ, Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի։ Հիմա Տեր աղաչում ենք, որ այս խոսքդ բանաս մեր սրտերը, բանաս Տեր լսողած ականջները, եւ ով Սուրբ Հոգի դու քո հեղինակությունով այդ խոսքդ բեղումնավոր անես իբարս քեզ։ Տեր Հիսուսի պատվական անունովն ու արժանիքովն եմ խնդրում։ Ամեն։ Սիրելիներ, այսօր Տիրոջի շնորհքով պիտի շարունակենք մեր բնական համարների մեկնաբանությանը եւ այս նույն վերնագրի քարոզի առաջի բաժնում այսօրվա բնական հատվածը բաժանեցինք 4 ստորաբաժինների կամ կետերի եւ անցյալ բաժնի մեջ նկատի առինք առաջին երկու կետերը։ Առաջին կետում նայեցինք Հիսուսին հետևելու կոչին եւ ասեցինք, թե այս կոչը հրամայական է եւ Տերը այդ կոչը իր ետևից գնալ փափակողներին է ուղղում։ Սա փրկության համար, Տիրոջ հավատալու, նրան վստահելու, հետո նրան աշակերտելու համար, նրան սրբակյաց կյանքով նվիրվելու եւ նրան ծառայելու համար կոչ էր։ Նաեւ տեսանք, թե այս կոչի մեջ Տերը իր ետևից գնացողին բացահայտում է մի կարգ ճշմարտություններ, թե այդպիսի մի կոչին հետևողը պետք է նրան ուրանալ իր անձը, առնել իր խաչը եւ գնալ Հիսուսի ետևից։ Անցյալ բաժնում տեսանք, թե ուրանալ նշանակում էր չեղյալ համարել, ոչնչություն սեպել, լրիվ անսեփականացնել, ամբողջությամբ վազանցնել, կատարելապես մեկին մի բանից կամ մի ուրիշ բանից ջոկել, բաժանել, հեռացնել։ Անձնուրացումով Հիսուսի հետևորդը Սուրբ Հոգի Աստծուց իր մեջ վերածնված նոր մարդուն իր առաջվա մեղսալի, մեղքի կերի, մեղքի ստրուկ, Աստծո թշնամի, Աստծուց փախչող, Աստծուն ատող եւ Աստծուն հակառակ անձից լրիվ ջոկում է,
Դրան այլևս չեղյալ է համարում։ Հիսուսի հետևորդի մեջ սկսված այդ նոր բնույթը, նոր կյանքը, նոր անձը, նոր ներքնաշխարը, նոր հոգին, նոր մարդը նրա հին մարդու եւ այն հին մեղած բնության հետ երբևիցե առուտուր անելու չէ։ Դրան անսեփականացնելու է ու աստվածաշնչային լեզվով դրան սպանելու է։ Այդպիսով այս նոր անձը իր հին անձը ուրանում է, չեղյալ է համարում։ Այս ուղղությամբ անցյալ բաժնում հիշեցինք Կողոսացիս 3:5 համարը, ուր Աստծո խոսքը, որը մեզ հին մարդու կամ մեղած բնության արարքները ուրանելու մասին է խոսում, մեզ այսպես է հրահանգում ու ասում. Ուրեմն, սպանեցեք ձեր անդամները, որ երկրի վրա են, այսինքն պոռնկությունը, պղծությունը, կիրքերը, չար ցանկությունը, ագահությունը, որ կռապաշտություն է։ Նաև նշեցինք Եփեսացիս 4:22-ը, ուր կարդացինք, թե ձեզանից դուրս հանեք առաջի գնացքի պես եղող հին մարդը, որ խաբեբայության ցանկությունով ապականված է։ Ուստի, տեսանք թե ինչպես այս հրամայական կոչով Տերը իր ետևից գնալ ուզողներին պարզում է թե թակից առաջ կա խաչ, փառքից առաջ կա չարչարանք, վարձատրությունից առաջ կա զհողություն, ստանալուց առաջ կա տալ ու գտնելուց առաջ կա կորցնել։ Այս ուղղությամբ հիշեցինք 2 Տիմոթեոս 3:12-ի մեջ Աստծո խոսքը, որ ասում է, թե ամենքը, որ կամենում են աստվածպաշտությամբ ապրել Քրիստոս Հիսուսումը, հալածանք պիտի կրեն։ Նաև որպես երկրորդ բաժանմունք, անցյալ բաժնում Հիսուսին հետևելու պատճառին անդրադարձանք։ Առաջ խոսեցինք կոչի մասին եւ հետո խոսեցինք Հիսուսին հետևելու պատճառի մասին։ Նկատեցինք, թե սա հակառակ առաջին կետին, որ առաջին կետը հրամայական էր, այս կետը հրամայական չի։ Այս կետը տեղեկատվական է։ Այն սկզբունք է, որի միջոցով Տերը մեզ տեղեկություն է տալիս, բացատրում է, հայտնում է, թե ինչու հարկ է, ինչու պետք է, որն է պատճառը գնալ Հիսուսի ետևից։ Մատթեոս 16:25 համարի մեջ կարդում ենք. որովհետև պատճառը, որովհետև ով որ իր անձը ուզի ապրեցնել, կկորցնե նրան, եւ ով որ իր անձը կորցնե ինձ համար, կգտնե նրան։ Այս համարին հենված անցյալ բաժնում դարձյալ նկատի առինք, թե ահա այս է պատճառը, որի հիման վրա Տեր Հիսուս կոչ է անում իր աշակերտներին իր անունի համար անձնուրացությամբ եւ խաչը վեր առնելու պես զհողությամբ գնալ իր ետևից։ Տեսանք, թե պատճառը, որ Տերը իր ետևից գնացողին կանչում է, որ նա ուրանա իր անձը, վերցնի իր խաչը եւ գնա ետևից, այն է, որովհետև նա, որ եթե ուզում է իր անձը ապրեցնի, պետք է կորցնի։ Ու այն անձը, որ իր անհատությունը կամ իր կյանքը կամ իր անձը Հիսուսի համար կորցնի, կգտնի դրան։ Նկատի առինք, թե այս խոսքով Տերն ասում է, թե նա, որ իր երկրավոր կյանքում ապրում է միմիայն իր երկրավոր կյանքը ապահովելու համար եւ միմիայն իր նպատակը կենտրոնացրել է իր ֆիզիկական եւ մարմնավոր կյանքում հասնելու աշխարհի տված ամենալավ հանգստին ու բարօրությանը, այնպիսին հավիտենական կյանքը անտեսում է եւ հետեւաբար նա Աստծո հավիտենական երջանկությունն ու թագավորությունը կկորցնի եւ դրան չի ժառանգել։ Իսկ դրան հակառակ այն մարդը, ով Հիսուսի ետևից է գնում, ով նրան հնազանդություն է անում, ով նրա ասացի համեմատ է ապրում,
իր երկրավոր կյանքում Հիսուսին հետևելու համար ինչ կարգի ու չափի էլ որ զոհողություն ու հալածանք ու նախատինք էլ որ կրի, նա նախընտրում է Հիսուսին հետևելով հալածվել ու նախատվել, սակայն եւ այնպես Հիսուսի մեջ հավատքի միջոցով Աստծո շնորհքով Տիրոջը հետևելով հավիտենական կյանքը ժառանգել։ Այսպիսին նույնիսկ պատրաստակամ է Հիսուսով արժանացած իր հավիտենական կյանքի սիրուին շատ բաներից վազ անցնել։ Ու եթե նույնիսկ հարկը պահանջի, բացառիկ դեպքում իր երկրավոր կյանքը անգամ եթե պետք է տալ, նա նախընտրում է այդ կյանքն էլ տալ, քան թե աշխարհի մեղսալի եւ ժամանակավոր պիղծ կենցաղավարությամբ ապրել, մեղքի հաճույքը որոնել, մեղքից իր հագեցումը փնտրել եւ այդ միջոցին իր հավիտենական կյանքը կորցնել։ Այսպիսին մեղսալի հակաստվածային բաները իր ականջի ետևին գցած վազ է անցնում մեղքի կյանքից, վազ է անցնում մեղքի փորձարար եւ պսպղուն երևույթներից եւ աշխարհի չափանիշներով նա կորցնում է ու ձեռքից է տալիս այն հաճույքներն ու վայելքները, որոնք մեղքն ու աշխարհն է հրամցնում եւ այսպիսով նա թեպետ աշխարհի չափանիշներով կորցնում է մեղքի տված կարճատև հաճույքն ու վարորքն ու բարորքը, բայց նա ձեռք է բերում հավիտենական կյանքը, հավիտենական երջանկությունը, հավիտենական անմեղ, սուրբ, անվերջանալի եւ անեղծանելի հաճույքները։ Հիսուսին հետևելու պատճառին նայելով հիշեցինք նաեւ Հռոմեացիս 8:16-ից սկսյալ Աստծո խոսքը, որը ուղղված է մեզ Աստծուն որդեգրվածներիս, այլ այսպես է ասում. նույն ինքը հոգին, այսինքն Սուրբ Հոգին, վկայություն է տալիս մեր հոգու հետ, որ մենք Աստծո որդիկ ենք, ու եթե որդիկ, ապա ժառանգներ էլ, Աստծո ժառանգներ ու Քրիստոսի ժառանգակիցներ, որ եթե նրա չարչարանքներին կցորդենք, նրա փառքին էլ մասնակից լինենք։ Հիմա հասել ենք մեր երրորդ կետին, այսօրվա բաժնին։ Այսօր, շարունակելով այս համարների մեկնաբանությունը, նկատի պիտի առնենք այս պատգամի երրորդ կետին, ու Տիրոջ կամքով հաջորդ անգամ կխոսենք այս պատգամի չորրորդ կետի մասին։ Որպես երրորդ կետ, այժմ մեր ուշադրությունը պիտի կենտրոնացնենք Հիսուսին չհետևելու կորստյան մասին։ Սա այն ահազանգն է, որ Տերը նրան չհետևելու ահավոր հետևանքից զգուշացնելու եւ դրանից ազատվելու համար է հնչեցնում։ Մատթեոս 16:26-ից սկսյալ Տերն ասում է. որովհետև ինչ օգուտ ունի մարդ, որ բոլոր աշխարհը ստանա ու իր անձը կորցնի, կամ ինչ գին կտա մարդ իր անձը փրկելու համար։ Այս երկվորյակ հարցումներով Տերը մի տեսակ շահավաճառության համեմատություն է առաջադրում։ Նա մի պարզ, հասկանալի եւ խիստ տրամաբանական հաշվարկում է ներկայացնում։ Նա այս տրամաբանական եւ համեմատական հաշվարկությամբ բոլոր ժամանակների ընթացքում ապրող եւ իր խոսքը լսողներին եւ դրան մտիկ տվողներին ներառյալ մեզ մի չափազանց կարևոր եւ անհրաժեշտ անձնակնության է կոչում։ Իրականության մեջ նրա հնչեցրած խոսքերը ոչ միայն կարևոր եւ անհրաժեշտ անձնակնության կոչ են, այլ դրա հետ միատեղ դա մի բարձրաձայն, անուրանալի, պարզ, հստակ ահազանգ է։ Նա հարց է տալիս. ինչ օգուտ ունի, որ մարդ բոլոր աշխարհը ստանա, բայց իր իսկ անձը կորցնի,
կամ ինչ գին կտա մարդը իր անձը փրկելու համար։ Արևմտահայերեն թարգմանության մեջ այս նույն համարները կարդում ենք այսպես. Ինչ կշահի մարդը, եթե բոլոր աշխարհը վաստակի, այսինքն նա աշխատի եւ որպես վաստակ շահի իր անձնական հալալ մալը ունենա, իր սեփականությունը ունենա եւ նույն պահին իր անձը կորսնցնե կամ իր անձի համար ինչ ազատ չեք պիտի տա մարդ։ Նկատի առեք այս վաճառականական համեմատությունը, այս շահաբերության տրամաբանական մոտեցումը, այս հարցումների մեջ ներկայացված մարդը որևէ մի մարդ արարածի է ներկայացնում եւ նրա օգուտն ու վնասը կամ նրա շահն ու կորուստն է քննարկվում։ Մարդկային աչքով նայած ու երկրավոր կյանքի չափանշերով չափած ամբողջ աշխարհի մեջ եղածները ստանալը կամ դրանց վաստակելը մեծ օգուտ, հիանալի, անչափելի ու մեծ վաստակ է։ Այսօր մարդկությունը ամեն օր, ամեն ժամ, ամեն միջոցով, ամեն տեղ ճանանում է աշխարհում եղած բաների ամենամեծ, եթե ոչ բոլոր բաները ինքը շահ է։ Ամենաշատ դրամը, ամենաշատ հարստությունը դիզը, ամենաշատ ունեցվածքն ու համբավը վաստակի, ամենագերազանց ու ամենահաճելի հաճույքները ստանա։ Երկրներ ու ազգեր իրարու վրա են հարձակվում, մեկըզ մեկ գազանների նման հոշոտում են, մեկը մյուսի քաղաքացիներին անասունների պես մորթում են, որպեսզի մեկը մյուսի ունեցվածքին տիրանա ու իր դարձնի եւ աշխարհը ունենան։ Մարդիկ գիշեր ու ցերեկ իրար են խառնում, տարբեր վտանգներ հանձն են առնում, զանազան միջոցների են դիմում, ոմանք հալալ աշխատում են, ամեն տեսակ նեղության համբերում են, տանջանք ու տառապանք են կրում, ոմանք էլ աշխարհով մեկ ճամփորդություններ են կատարում, ուրիշներ էլ կան, որ ամեն տեսակ խաբեբայություններ ու խարդախություններ են անում, որպեսզի որքան կարելի է շատ հարստություն շահեին ու եթե կարելի լիներ, ամբողջ աշխարհը վաստակեին իրենցը դարձնեին։ Տերն ասում է. Ենթադրենք, թե մի մարդ այս ամենը կատարեց ու նույնիսկ իր բոլոր աշխատանքով ամբողջ աշխարհն էլ վաստակեց եւ իր արավ։ Ասենք թե նա այդպես իրապես վաստակեց ու ոչ թե գողացավ ու արդար կերպով բոլոր աշխարհը ինչ որ բարիք ու փերք կար հալալ աշխատանքով իր սեփականությունը դարձրեց ու միևնույն պահին այս բոլորը անելու ընթացքում անտեսելով իր հոգին նա միայն զբաղված էր ամբողջ աշխարհը վաստակելով, բայց եւ այնպես այժմ միայն բոլոր աշխարհը վաստակած նա իր իսկ հոգու համար ոչ մի բան չվաստակեց, որևէ բարիք իր հոգու համար չշահեց, որևէ տվյալ իր հոգևոր կյանքի համար ձեռք չբերավ։ Ուստի այս մարդը երբ հասնի իր երկրավոր կյանքի վերջավորության, երբ նրա մահկանացու եւ ժամանակավոր ու հողեղեն մարմինը բաժանվի իր անմահ եւ հավիտենական հոգուց, ու երբ նա կանգնելու լինի նրա հոգին ու մարմինը ստեղծող դատավոր Աստծո առաջին, նա այդ իր բոլոր երկրավոր եւ հողեղեն վաստակից ինչպիսի հոգևոր օգուտ պիտի տանի կամ ինչ գին պիտի կարողանա վճարել, երբ նրա դատապարտված մեղավոր հոգին կանգնի հավիտենական սուրբ եւ արդար դատավոր Աստծո առաջին,
այնտեղ ինքը իրեն արդարացնելու համար, ինչ հիման վրա Աստված այն մեղավոր հոգուն պիտի արդարացնի, ինչ հիման վրա Աստված նրան հավիտենական դատապարտությունից պիտի ազատի եւ նրան ինչ հիման վրա իր սուրբ բնակավայրում հավիտենապես պիտի բնակեցնի։ Այս մարդը իր երկրավոր վաստակից որքանը պիտի վճարեր, որպեսի մեղքի ու մեղավորի դեմ Աստծո սուրբ զայրույթից քավություն եւ ներում գտներ, որպեսի Աստծուն իր դեմ ունեցած սուրբ բարկությունից հանգստացներ եւ այդպիսով նրա սրբապահանջությունից ու արդարադատությունից ազատվեր։ Որքան դրամ, որքան բարեգործություն, որքան մարդկային արժանիք նա պիտի ծախսեր, որպեսի իր արդարությունը ձեռք բերեր։ Այն հավիտենապես դատապարտված մեղավորը, ով իր երկրավոր կյանքում բոլոր աշխարհն էր վաստակել ու բոլոր դրամներն ու ունեցվածքներն ու հաճույքներն ու համբավներն ու բարեգործությունները իր սեփականությունն էր դարձրել։ Հիմա իր հոգու ազատման համար, Աստծո սրբության առջև արդարանալու համար, անմեղ եւ ուղարար կանգնելու համար, ինչ գին պիտի կարողանա հատուցել։ Այս հարցումները ճարտասանական հարցումներ են, rhetorical questions։ Ճարտասանական հարցումները, այսինքն այնպիսի հարցումներ են, որոնց պատասխանները հայտնի են, ու դրանց պատասխանը այնքան հստակ է, այնքան պարզ է, այնքան տրամաբանական է, որ այլևս այդ հարցումների պատասխանը չեն բերան առնում, որտեղ ամեն մարդ գիտե, պատասխանելու հարկ անգամ չկա, բայց եւ այնպես։ Այս հարցումների պատասխանները պարզ ու հստակ լինելով հանդերձ, քանի որ Տիրոջս խոսքն եմ կրկնում եւ նրանով փրկության բարի լուրը եւ ավետիսն եմ կարոզում, ուզում եմ բարձրացայն ահազանգել այն նույն ահազանգը, ինչ որ Տերն էր ահազանգում իր ունկնդրողներին այս ճարտասանական հարցումներով եւ ուզում եմ դրա պատասխանը տալ։ Սիրելիներ, ըստ Տիրոջ տված ահազանգին, եթե մարդս ամբողջ աշխարհը վաստակի, բայց իր հոգին կորցնի, դա նրա համար ոչ թե միայն անօգուտ եւ անշահաբեր է, այլ դա նրա համար ամենամեծ վնասը եւ ամենաահավոր ու ամենաողբալի կորուստն է։ Ու նաեւ նկատի առեք, որ մեղավոր մարդու համար չկա որևէ գին, չկա որևէ փոխարժեք, չկա որևէ հատուցում, չկա որևէ մարդկային արժանավորություն, որ մարդս կարող լինի դրան իր շահած կամ իր վաստակած բաներից հատուցանի եւ դրանով ինքն իրեն հավիտենական, սուրբ, անմեղ, արդար, դատավոր Աստծո առաջին նրա հանդեպ ունեցած իր մեղավոր ու դատապարտված վիճակից արդարացնի։ Չկա որևէ բան, որ նա կարող է տալ, որպեսզի նրա մեղքի ու մեղավորի հանդեպ ունեցած բարկության տակից ազատվի։ Հռոմեացիս 6:23-ի մեջ այդ համարի առաջին բաժնում Աստծո խոսքը շատ հստակ ասում է, թե մեղքի վարձքը մահ է։ Բացի մահ, մեղքը ուրիշ բանով չես կարող հատուցանել։ Մեղքի վարձքը մահ է։ Սա նշանակում է, թե Ադամից սեռած մեղավոր բնությամբ աշխարհ եկող ամեն մի անձնավորություն Աստծո առաջին որպես մեղավոր եւ հավիտենական մահվան դատապարտված հոգեվիճակով է աշխարհ գալիս։ Ուրեմն ամեն մի երեխա, որ ծնվում է, նա հոգևորապես ու բարոյապես Աստծո առաջին ոչ թե անմեղ չի,
այլ նա հոգևորապես պիղծ մեղավոր է։ Նա հոգևորապես Աստծո բարկության ներքև է։ Նրա սուրբ զայրույթին ենթական է։ Այդ ծնված մանուկը իր հղացած ժամանակից ի վեր, իր մեղավոր բնության գերին լինելով, ծնվում է որպես մեղքի գերի, Աստծո թշնամի, դժոխքի բաժին, բարոյապես եւ հոգևորապես մեռած, Աստծուց բաժանված, անսուրբ եւ հոգևոր մահվան դատապարտված մեղավոր անձ։ Ու պետք ունի Հիսուսով փրկության ավետիսին։ Սիրելիներ, մենք մեղավոր ենք ոչ թե որովհետև մեղք ենք գործում, այլ մենք մեղք ենք գործում, որովհետև մեղավոր ենք։ Այսինքն մեր մեղք գործելը չի, որ մեզ մեղավոր է դարձնում, այլ դրա հակառակը մեր մեղավոր բնույթն է, որ մեզ մեղք գործել է տալիս։ Մենք բնությամբ մեղավոր ենք աշխարհ եկել, բնությամբ մեղսապատար ենք աշխարհ եկել, մեր հոգևոր եւ բարոյական բնությամբ մեղք գործողներ ենք, դրա համար էլ մեղք ենք գործում։ Այս վիճակը մարդկության հոգևոր կորստյան է մատնել ու մարդս իր հոգևոր բնությամբ աներևակայելի ու սարսափելի հոգևոր կորստյան է դատապարտված։ Այս կորուստը, սիրելիներ, ահավոր է եւ բարի բուն իմաստով ու դրա ամբողջական նշանակությամբ կորուստ է, վնաս է։ Պատճառը, որ դա կորուստ է, նախ եւ առաջ այն է, որ այն մարդը, ով իր երկրավոր կյանքում իր հոգու փրկությունը չի ստանում, նա իր երկրավոր կյանքի վերջավորության, երբ որ մեռնում է, իր երկրավոր բոլոր վաստակը կորցնում է։ Շատ պարզ է։ Երբ որ մեկը մահանում է երկրի վրա, նրա ունեցվածքը որքան էլ որ քիչ կամ շատ լինի, տարբերություն չի անում։ Նրա ունեցած բոլոր բաները այլևս նրան չի պատկանում, այլ դա նրա ժառանգներին կամ նրա կարգած ուրիշ հաստատությունների կամ նույնիսկ երբեմն էլ պետության է փոխանցվում։ Նա իր գերեզմանն է իջնում առանց մեկ կոպեկ ունեցվածքով։ Հոբ 1:21-ի մեջ Հոբն ասում է. «Մերկ դուրս եկա իմ մոր արգանդից եւ մերկ պիտի դառնամ այնտեղ»։ Տեր Հիսուս այս ուղղությամբ Ղուկաս 12:16-ից սկսյալ մի հարուստ մեծատան պատմությունը եւ առակը պատմեց։ Նա պատմեց, թե ինչպես այս մեծ հարուստ մարդու արտերը շատ առատ բերք տվին։ Եվ նա իր մտքում որոշեց, որ իր պահեստները մեծացներ, իր հին պահեստները քանդեր, լայնացներ, մեծացներ եւ իր առատ բերքը այդ մեծ եւ նորաշեն պահեստների մեջ հավաքեր եւ մտածեց ինքն իրեն ասելով. շատ երկար տարիներ ունես, այս բերքից կեր, խմիր, ուրախացիր եւ այդպիսի երկրավոր ուրախության եւ բարօրության առատ ծրագիրներ մշակեց։ Նա այս բոլորը ծրագրեց առանց հավիտենական կյանքի համար միտք անելով, առանց իր հավիտենական կյանքի համար մեկ երկվայրկյան մտածելով, առանց հավիտենական կյանքին արժանանալու համար մեկ բառով նույնիսկ Աստծուն դիմելով։ Նա այնքան մտածում էր իր երկրավոր վաստակի մասին, որ նույնիսկ Աստծուն նրանից իր հենց երկրավոր բարիքների համար մի բառ շնորհակալություն չհայտնեց։ Ու կարդում ենք. երբ որ ինքը այդ բոլոր ծրագիրները մշակեց եւ ինքը իր անձին ասեց. ով իմ անձս, շատ տարիների համար շատ բարիքներ ունես, կեր, խմիր եւ ուրախացիր։ Հենց այդ գիշեր Տերն ասեց. Աստված նրան հայտնվեց ու նրան անմիտ անվանելով, այսինքն հիմար ասելով, ասեց.
Անմիտ այս գիշեր քո հոգին քեզանից կառնվի, ապա այս որ պատրաստեցիր ում կլինի։ Քո հոգին քեզանից կառնվի, այս որ պատրաստեցիր, հոգին եւ այս որ պատրաստեցիր ում կլինի։ Հետո Տերը անմիջապես ավելացրեց 10. Նմանապես էլ է նա, կամ այսպես էլ է նա, որ իր անձի համար գանձ է հավաքում եւ Աստծով հարուստ չի։ Աստծով հարուստ չի։ Ժողովող 5:15-ի մեջ Աստծո խոսքը մարդ արարածից երկրավոր կյանքի նկատմամբ այսպես է ահազանգում եւ ասում. Ինչպես որ նա ելավ իր մոր որովայնիցը, մերկ էլ ետ կդառնա, կգնա ինչպես որ եկել էր, եւ մի բան վեր չի առնել իր աշխատանքիցը, որ կարող էր տանել իր ձեռքին։ Սա մարդ արարածից համար ցավալի կորուստ է, բայց սա նրա համար ամենացավալի կորուստը չի։ Դարձյալ մարդ արարածը, ով իր երկրավոր կյանքում անտեսելով իր հոգու փրկությունը միմիայն աշխարհն է վաստակել ու երկրավոր բաներն է դիզել, իր երկրավոր կյանքի վախճանին հասնելով, նա նաև երկնային կյանքից հեռացվում է։ Սուրբ հրեշտակների եւ բոլոր տարերի ընթացքում փրկված հոգիների սուրբ ժողովքից զրկվում է։ Երկինք մտնելուց ետ է մնում։ Երկնային կյանքում ցավից, լացից, մահից, կոծից, ողբանքից, նեղությունից, տառապանքից հեռու եւ այս բոլոր վատ բաներից զերծ եւ ապահով կյանքից զրկվում է։ Նա հավիտենական երջանիկ կյանքի անվերջանալի վայելքը կորցնում է։ Նա իրական ուրախությունը չի փորձառաբար վայելում։ Նա անվերջանալի անմեղության, խաղաղության, անտորության, ուղարարության, սրբության եւ աստվածային լուսաճաճանչ փառքերի մեջ հավիտենապես ապրելու արժանիքն ու վայելքը ձեռքից տալիս է։ Սա էլ անհավատալի եւ անբացատրելի մեծ կորուստ է, մեծ վնաս է, բայց այսուամենայնիվ այս էլ ամենամեծ ու ամենից ահավոր վնասն ու կորուստը չի, այլ անփրկյալ մարդու համար, ով իր երկրավոր կյանքը ավարտում է Հիսուսին չհետևելով եւ նրանով ու նրանից անփրկյալ հոգով է մահանում։ Այսպիսի մեկի համար նրա թե երկրավոր կյանքի բարիքների եւ թե երկնավոր կյանքի փառքերի կորստյան հետ միատեղ եւ դրանցից շատ ավելի ահավոր, շատ ավելի ցավալի, շատ ավելի ողբալի եւ կսկծալի կորուստը այն կորուստն է, որ նա հավիտենապես պիտի ապրի անհամեմատելի Աստծո խաղաղությունից, մխիթարությունից, խնամարարությունից, շնորհքից, գթառատությունից, ուղարարությունից, պահպանությունից, պաշտպանությունից, փառքից, նրա հայրական եւ աստվածային ողորմությունից եւ նրա ամրակուր սիրույց եւ նրա բարությունից հավիտենապես բաժանված։ Այս ամենամեծ կորուստն է։ Երբ կորցնես Աստծո բարությունը, կկորցնես ամեն բան։ Վերջնապես անփրկյալ մեղավորը, ով իր երկրավոր կյանքը առանց Հիսուսի փրկությամբ է ավարտում, նա այս երկրի վրայից իր հոգին ավանդելուց անմիջապես հետո նրա հոգին անցնում է տանջալի, անվերջանալի, բացարձակապես խավար, աներևակայելի տառապանած վայրը
Եվ նա այնտեղ ապրում է հավիտենապես մենակ ու առանձին, հավիտենապես բանտարկված, հավիտենապես անմխիթար, հավիտենապես տառապելի չարչարանքների մեջ, հավիտենապես հայհոյանքների եւ լուտանքներով լեցուն բոլոր իր նման ու իրենից ավելի վատ ու պիղծ մեղավորների, պիղծ ոգիների, սարսափելի եւ վախենալի սատանայի ներկայության մեջ։ Տեսեք, քանի որ Աստված ամենուրեք է, այսինքն Աստված ամեն տեղ ներկա է, նույն ժամանակ։ Եվ քանի որ դժոխքը իրական վայր է ու ոչ թե միայն վիճակ, ուրեմն Աստված նաև ներկա է դժոխքում։ Այո, ճիշտ լսեցիք։ Աստված ներկա է դժոխքում, չի կարող բացակա լինել։ Եթե Աստված ամենուրեք է եւ դժոխքը իրական վայր է, ուրեմն Աստված պետք է ներկա լինի դժոխքում։ Ինչպես։ Սակայն դժոխքի մեջ Աստված ներկա է միմիայն իր սուրբ բարկությամբ եւ սուրբ արդարադատությամբ։ Հակառակ շատերի հասկացողության եւ այսօրվա ցուցադրված շարժապատկերներին եւ թատրոնական թատերգություններին իբրև թե հոգեվոր թատերգություններ։ Դժոխքի տերը սատանան չի, այլ նա այնտեղ կապված ամենապիղծ հանցագործը եւ ամենաահավոր տառապող բանտարկյալը հենց ինքն է։ Դժոխքը սատանային չի պատկանում սատանային։ Դժոխքը Աստծո ստեղծած բանտն է, պատժավայրն է, եւ նա այնտեղ ստեղծել է իրեն վերջնականաբար մերժող, իրեն հավիտենապես հակառակող իր թշնամիների համար։ Այդ թշնամիների շարքին են բոլոր այն մարդիկ, ովքեր իրենց Աստծուց ստացած եւ Աստծո բերքերով ու բարիքներով հայթայթված երկրավոր կյանքի ընթացքին միմիայն իրենց երկրավոր կյանքի համար են հոգ տանում եւ վերջավորության էլ առանց իրենց հոգու փրկության իրենց երկրավոր կյանքը ավարտում են ու իրենց մութ, խավար, տանջալի, անիծված հավիտենականության մեջ են անցնում։ Ամենամեծ կորուստը, այն կորուստն է, երբ մարդը Աստծո հետ իր հաշտության միակ ճամփան, այսինքն Հիսուսով փրկությունը մերժելով, հավիտենապես նրա դեմ մնում է որպես նրա հավիտենական թշնամին։ Եբրայեցիս 10:31-ի մեջ Աստծո խոսքը ահազանգում է եւ ասում. սարսափելի բան է կենտանի Աստծո ձեռքը ընկնելը։ Սաղմոս 76:7-ի մեջ Սաղմոս 2-ն Աստծուն ասում է. դու ահավոր ես, այսինքն դու վախենալի ես, ով Տեր, ով կկանգնի քո առաջին քո փրկության ժամանակին։ Պատասխանը ոչ ոք, սա էլ ճարտասանական հարցում է։ Դու երկնքիցը լսել ես տալիս դատաստանը, երկիրը վախենում է եւ լուր է գնում։ Սիրելիներ, դժոխքի մեջ մեղավորներն ու չար ոգիները Աստծո սուրբ բարկության են արժանանում։ Խաչի վրա մեղքի հանդեպ Աստծո բոլոր բարկությունը եւ զայրույթը Հիսուսի վրա թափվեց։ Դա եղավ ոչ թե որովհետև Հիսուս մեղք էր գործել կամ նա մեղավոր էր, քավլիցի, երբեք։ Հիսուս ուղղարար էր, կատարելապես անմեղ էր, կատարելապես օրինապահ էր, կատարելապես Աստծուն մարդկային հնազանդ կյանք էր ապրում եւ ապրեց, սակայն նա, ինչպես կարդում ենք Եսայի 53-ի մեջ, մեր մեղքերի եւ մեր հանցանքների համար չարչարվեց։ Մեզ համար փոխանորդաբար Հիսուսի վրա թափվեց Աստծո մեղքի հանդեպ զայրույթը, որպեսզի Հիսուս մեռնի մեր տեղ։ Եվ այդպիսով մեղքի վարձքը վճարվի Հիսուսի անմեղ ուղղարար կյանքով։ Եվ Աստծո սրբապահանջ արդարությունը տեղի ունենա։
ու նաև Հիսուսի միջոցով Աստծո փրկարար ողորմությունը հոսի ու Հիսուսին հավատացողը նրա կյանքին ու մահին վստահած Հիսուսի տված կյանքի գնով ու նրա ուղղարարության արժանիքով փրկություն ստանա եւ հավիտենական կյանքի խոստումը ունենա բայց նրանք ովքեր իրենց երկրավոր կյանքում շարունակաբար մերժում են Հիսուսի այս կատարած փոխանորդական զոհը, մերժում են նրան հավատալը, մերժում են իրենց մեղավոր վիճակը խոստովանել եւ իրենց մեղքերից դարձի գալ ապաշխարելը, մերժում են Հիսուսին վստահելով Աստծո առջև արտարանալու այս միակ ճանապարհն ու ձևը, նրանք շարունակում են մնալ իրենց մեղքերի մեջ, շարունակում են մնալ Աստծո դատապարտության տակ եւ այդ դատապարտված վիճակում մեջ մնում են Աստծո պարկության ենթականեր։ Իսկ այդ վիճակով իր երկրավոր կյանքը ավարտողը իր հավիտենականության է անցնում Աստծո պարկության տակ մնացած հոգեվիճակով եւ իր վրա է կրում իր մեղավորության եւ իր մեղքերի դատապարտությունն ու պատիժը դրա համար է որ նա արդար կերպով դժոխքի է արժանանում այնտեղ նրան դիմագրավում է Աստծո անսպառ եւ հավիտենական պարկությունը եւ արդարությունը Մատթեոս 13:41-ից սկսյալ Տերն ասեց թե Մարտի որդին կուղարկե իր ռեշտակներին եւ նրա արքայությունից կհավաքեն բոլոր գայթակղությունները եւ անօրենություն գործողներին եւ կգցեն նրանց կրակի փռան մեջ այնտեղ կլինի լացը եւ ատամների կրճտոցը Ղուկաս 13:28-ից սկսյալ Տերն այնտեղ գնացողների համար ասեց այնտեղ կլինի լալ եւ ատամների կրճտալ Հիմա դուք ասեք Որ մի երկրավոր շահը Որ մի երկրավոր վաստակը կարող է այսպիսի մի վնասի եւ կորստյան վճարը հատուցանել Աշխարհում չկա որևէ վաստակ չկա որևէ օգուտ, չկա որևէ շահ, որով մեկը կարողանար այսպիսի ահավոր վնասի ազատ չկտար։ Ոչ մի բան չի կարող Աստծուն ու Հիսուսով Աստծո պատրաստված հոգևոր փրկությունը կորցնելու գինը հատուցանել, դրա փոխարժեքը վճարել։ Չկա դրա փոխարժեքը։ Աստվածաշունչը վստահեցնում է թե Առանց Հիսուսով փրկության մարդիկ իրենց կյանքը այդպիսի հոգեվիճակով ավարտելուց հետո անմիջապես դժոխք են գնում ոչ թե առաջ խավարան հետո դժոխք կամ խավարան հետո երկինք ոչ խավարան գոյություն չունի դա սուտ է դա Աստվածաշնչի մեջ գոյություն չունի դա մարդու հնարած կեղծ սուտ բարի լուր է դա բարի լուր չի դա իրականության մեջ խաբկանք է Մարդիկ իրենց երկրավոր կյանքը ավարտելուց հետո եթե այդպես ավարտեն անփրկյալ հոգով իրենց հոգին անմիջապես դժոխք է գնում եւ այդ դժոխք գնացողը ամենամեծ բարիքն է կորցնում որովհետեւ նա Աստծո բարությունն է կորցնում եւ հավիտենապես Աստծո բարությունից հեռանում ջոկվում, մեռնում է։ Դժոխք գնացողների համար այլևս ոչ մի բան, ներառյալ Հիսուսի թափած փրկարար արյան գինը նույնիսկ փրկություն չի հանդիսանում, որովհետև Աստվածաշնչի մեջ կարդում ենք թե Եբրայեցիս 10:28-ից սկսյալ մեկը որ Մովսեսի օրենքը անարգում էր առանց ողորմության 2 կամ 3 վկայի խոսքով մեռնում էր ել որքան ավելի կարծում եք սաստիկ պատժի կարժանանա նա որ Աստծո որդուն ոտքի տակ կոխեց եւ ուխտով արյունը պիղծ համարեց որով նա սրբվեցավ եւ շնորհքի հոգուն նախատեց որովհետև գիտենք նրան այսինքն Աստծուն որ ասեց
Իմն է վրեժխնդրությունը, ես հատուցումը կտամ, ասում է Տերը, եւ դարձյալ թե Տերը կդատե իր ժողովրդին։ Աստծո դատաստանի առաջին կանգնող մեղավորը առանց Հիսուսի փրկության կանգնում է ինքը իրեն արտարացնելու տարբերակով, սակայն ինչպես։ Մեղավորը սուրբ, ամենակետ, ամենազոր, գերիշխան ու վրեժխնդրող եւ վրեժ լուծող Աստծո առաջին որևէ կերպով չի կարող իր մարդկային արարքներով, իր մարդկային ջանքերով կամ իր մարդկային որևէ վաստակով ու արժանիքով Աստծո առաջին իր մեղավոր վիճակից ինքն իրեն արտարացնի։ Առանց Հիսուսի փոխանորդական մահվան եւ նրա ուղարար կյանքին հավատալու միջոցով, առանց հոգեվոր փրկության, վերջնականապես Հիսուսին որպես անձնական փրկիչ ու Տեր մերժող մեղավոր մարդը անխտիր եւ վստահ կարժանանա դժոխքի արտար պատժին։ Եվ նա այնտեղ դժոխքում, այսինքն կապրի առանց մի երկվարկյան հանգստի, առանց մի նշույլ լույսի, առանց որևէ զորակցության, առանց մի բառ մխիթարության, առանց մի ցոլք ճաճանցված լույսի եւ հույսի, մենակ, բացարձակապես անհույս, բացարձակապես եւ հավիտենապես տարապելի, դարեր անվախճան, հեռացած, մեկուսացած, բաժանված, բանտարկված, բարի Աստծո որևէ բարիքից ջոկված։ Միգուցե կարծում ես, որ հիմա այս կյանքում առանց Աստծո, առանց Հիսուսի, առանց փրկության, առանց Աստծո խոսքին կարդալով ու հնազանդելով դու շատ ավելի հանգիստ ու ուրախ կյանք ես ապրում, ոչ ոք քեզ չի նեղացնում։ Միգուցե մտածում ես, որ կարիք չունես մեղքերից ապաշխարել, մեղք չես արել, որ կապա։ Այնքան մարդիկ շատ ավելի մեղքեր են անում, քոնդ ոչինչ է։ Միգուցե մտածում ես, պետք չունես, որ դու դարձիկ ես, Հիսուսին վստահես։ Միգուցե հավիտենական կյանքին ու դժոխքին նույնիսկ չես հավատում։ Միգուցե կարծում ես հենց էսա որ կա, էսա վաղը մյուս օրը կմեռնեն, գտնեն հողի տակ կպրծնի կվերջանա։ Միգուցե Աստծուն էլ չես հավատում։ Կամ եթե էլ հավատում ես, կարծում ես, որ Աստված այնքան սիրող է, այնքան կթառատ, այնքան լավ է, որ ոչ ոք դժոխք չի ուղարկի։ Անկարելի է մեր սիրող Աստվածը որևէ մեկին դժոխք ուղարկի։ Ախր մի բան կանի, Աստված ողորմած է։ Բայց չես անդրադառնում, որ այդպիսի մի Աստվածը շատ անարդար եւ անբարո մեկը պիտի լինի։ Եթե մեղավորին ու մեղքին առանց պատժի արդարացնի։ Ճիշտ նմանում է այն դատավորին, որ գողին ու ավազակին առանց պատժելու բաց է թողնում, ասում է գնա, արի մեր տունը ապրի։ Կամ միգուցե ոչ էլ այս բոլոր քարոզված ճշմարտություններին ականջ ես կախում։ Միգուցե շատ անգամներ լսել ես այս նույն ճշմարտությունները։ Կամ գուցե նույնիսկ դու քեզ անաստված ես համարում։ Եվ այս բոլորը որպես ցնորաբանություն ես սեպում։ Բայց իմացիր մեկ բան։ Այս բոլորը եւ այս քո անհավատության պատճառը քո հոգեվոր չիմացությունն է։ Հոգեվոր բաներից անտեղյակ լինելդ է։ Դրա պատճառը քո հոգեվոր մեղավոր բնությունն է։ Քո բարոյապես աստվածաճանաչության հանդեպ խավարի մեջ լինելն է։ Դու տակավին չես լուսավորվել։ Դու տակավին չես անդրադարձել, թե ինչպիսի հիանալի լույսի հայր է մեր Աստվածը, որից է գալիս ամեն բարի տուրք եւ ամեն կատարյալ նվեր։ Նրա ամենամեծ նվերը հենց իր որդի Տեր Հիսուսն էր, որ Աստված տվավ, որ ամեն նրան հավատացողը չկորսվի, այլ հավիտենական կյանք ունենա։ Նրան հավատալու համար
Աստված իր Սուրբ Հոգովը նոր բնություն է տալիս, նոր ծնունդ է տալիս, նոր տեսություն է տալիս, նոր բնույթը, ծնունդն ու տեսությունը նա տալիս է այս իր խոսքի քարոզչության միջոցով ու դրա համար էլ մենք քարոզում ենք խաչյալ հարուցյալ ու փրկարար Քրիստոսին։ Դրա համար է որ ես քարոզում եմ Աստծո խոսքը, որ դու եւ քո նման շատ մեղավոր մարդիկ լսեն, ու մինչ քարոզում եմ, նաեւ աղոթում եմ եւ աղաչում եմ, որ Սուրբ Հոգին քո հոգու աչքերը բանա, քեզ հոգեվոր նոր բնույթ տա, քեզ վերածնի, որպեսզի դու քո մեղավոր եւ ահռելի կորսված վիճակից անդրադառնաս։ Հիսուսով Աստծո պատրաստված փրկության աղբյուրը տեսնես, հասկանաս, թե Հիսուս աշխարհ եկավ, որպեսզի կատարյալ փրկություն բերի մեզ համար։ Նա որպես ճշմարիտ մարդ ծնվեց, ապրեց, մեծացավ, որպեսզի իր այդ ճշմարիտ եւ կատարյալ ուղղարար մարդկային կյանքը խաչի վրա մեղքի պատիժ ու զոհ ներկայացնի, որ երբ քո նման մի մեղավոր մեղքից բռնված, մեղքի գերի, մեղքի ստրուկ, մեղքից հոգնած, մեղքից տանջված, մեղքի ծառա մեկը իր մեղքից ներում ու կավություն գտնելու համար, երբ այդ զոհին հենվի եւ Հիսուսին հավատա, նրա մահը յուրացնի իր կյանքի համար, նրան վստահի իր ուղղարարության համար եւ իր մեղավոր լինելը խոստովանելով զղջա ապաշխարի դարձիկը, այն ժամանակ այդ նույն պահին նա հոգեվոր փրկություն ստանա, Աստծո հետ հաշտվի, նրան որպես Աստծո զավակ որդեգրվի, նրա փառքության տակից ազատվի եւ Հիսուսի արժանիքով հավիտենական կյանք ստանա եւ հավիտենապես Աստծո հետ երկնքում երջանիկ ապրի։ Ով մեղավոր, հաշիվդ լավ արա, համեմատությունը լավ կշռիր, տես թե ինչ պիտի շահես, եթե ամբողջ աշխարհն էլ որ վաստակես, բայց քո հոգին կորցնես, կամ այն օրը որ կանգնես Աստծո դատաստանի առաջին, ինչ գին պիտի տաս, որպեսզի քո հոգին հավիտենական դժոխքից ազատագրես։ Եկ Հիսուսին, եկ փրկության աղբյուրին, եկ Աստծո հետ հաշտության միակ ճանապարհին։ Հիսուս ասեց. Ես եմ ճանապարհը, ճշմարտությունն ու կյանքը, նա որ ինձ հավատա թեև մեռնի էլ, բայց կապրի։ Եկ Հիսուսի ու այն իմաստուն մարդու նման, այն խոհեմ մարդու պես, հոգևոր տունդ շինիր Հիսուսի ժայռի վրա։ Եկ խոստովանիր, որ մեղավոր ես, խոստովանիր, որ դու չես կարող քո փրկության գինը վճարել, հավատա, հենիր Հիսուսի, որ ապրեց ու մեռավ, որպեսզի նրան վստահողը չամաչի։ Եկ ասա այս երկի բառերը, որ հաճախ երգում ենք։ Գին չեմ կարող վճարել, այլ միայն խաչիդ փարվել, մերկ ու կարոտ ծածկոցիդ, աչքերս հառած շնորհքիդ, պիղծ եմ, աղբյուրիդ վազեմ, Տեր, լվա որ չմեռնեմ, ով հինավուրց վեմ ճեղքված, պահվեմ մեջդ ծածկված։ Հարց տամ քեզ, դու փարվել ես Հիսուսին, դու փարվել ես նրա խաչի մահով ու հնազանդ կյանքով եղած հոգևոր փրկության։ Դու եկել ես Հիսուսին հենված Աստծո ողորմությանն ու նրա փրկարար շնորհքին։ Դու հավատում ես, որ Հիսուս քո նման մեղավորների համար ուղղարար կյանք ապրեց ու իր կյանքը քո նման մարդկանց տեղ մահվան ենթարկեց, որպեսզի նրան հավատացողը չկորսվի, այլ հավիտենական կյանք ստանա։ Դու այս իմաստով հավատում ես Հիսուսին։ Դու Հիսուսով լվացվել ես քո մեղքերի դատապարտությունից։ Դու Հիսուսի մեջ գտել ես հավիտենական կյանքի վստահությունը։ Եթե չես գտել,
Ահա հիմա, հենց հիմա կարող ես անել այդ։ Հակիր գլուխդ, քիչ վերջը պիտի աղոթենք, հավատքով ապաշխարիր, դարձի եք, տես ինչ է ասում Սուրբ Հոգին քեզ, այս խոսքի միջոցով, ու երբ Հիսուսին վստահես, մեղքերդ խոստովանես, խաչի վրա եղած մահը քո մեղքերի դատապարտությունից քեզ կազատի, եւ ոչ թե միայն մեղքերիցդ կազատվես, այլ Հիսուսի ապրած ուղիղ կյանքի բոլոր արժանիքը քո հաշիվիդ կանցնի, թե դժոխքից կազատվես եւ թե երկնային կյանք ստանաս։ Այս է օգուտը, այս է ամենամեծ շահավաճառությունը։ Աստվածաշունչն ասում է, Աստվածպաշտությունը ամենամեծ շահավաճառությունն է։ Աղոթքս է, որ այս փրկությունը յուրաքանչյուր ունկնդրողի բաժինը դառնա։ Աղոթենք։ Երկնավոր Հայր, քեզի սրտի խորքից փառք ենք տալիս։ Ու շնորհակալություն ենք հայտնում քո ուղարկած որդի Տեր Հիսուս Քրիստոսի համար, որ նա մեր մեղքերի համար մեռավ, մեր փոխարեն իր անմեղ եւ ուղղարար կյանքը զոհեց, եւ մեր տեղ մարդկային անմեղ եւ ուղղարար կյանք ապրեց, այն կյանքը, որ մենք չէինք կարող ապրել, ինք ապրեց, այն հաշվեցույցը, որ մենք չէինք կարող վճարել, այն հատուցումը, որ մենք արդար կերպով պիտի վճարեինք, ինք մեր տեղ վճարեց։ Ուստի Տեր, այդ խաչի վրա երկու ստեկ առաքում տեղի ունեցավ, մեր մեղքերն անցավ Հիսուսի վրա, ու նրա ուղղարարությունը ծածկեց մեզ, եւ երբ մենք հավատացինք, երբ մենք Հիսուսի արած գործին վստահեցինք, եւ դրան մեր կյանքի համար յուրացնելով նրան նվիրվեցինք, մեր մեղքերից դարձի գալով, ապաշխարելով, մեր մեղավոր լինելը, անկարող լինելը ընդունելով, հենվեցինք Հիսուսի ամենակարողության վրա, նրա անմեղության, նրա կատարած զոհին։ Տեր, դու մեզ ներեցիր, որովհետև մենք հավատացինք քո խոսքիդ, մենք վստահեցինք քեզ, նույնպես Տեր, ով Սուրբ Հոգի Աստված, դու որ մեր աչքերը բացիր, որպեսզի մենք կարողանանք հավատանք, դու որ մեր մեջ նոր բնույթ, նոր ստեղծագործություն կատարեցիր, հրաշք արեցիր, որպեսզի մենք կամենանք հավատալ, այդ նույն հրաշքն արա, Տեր, աղաչում եմ, այն լսողած, այն ունկնդիրների սրտի մեջ, որ հիմա քո խոսքդ լսում են ու լսեցին այս պատգամի միջոցով։ Տեր, դու փառավորվես, ով Սուրբ Հոգի Տեր, քո հեղինակած խոսքդ բեղումնավոր անես։ Եթե կան հոգիներ, որոնք պիտի ուզեն փրկվել, Տեր, դու առաջնորդիր իրենց։ Թող որ նրանք ապաշխարեն, պարզ աղոթքով քեզ դիմեն եւ ասեն, ով Տեր, ներիր ինձ մեղավորիս։ Ես անդադարձա, որ ես դժոխքի բաժին եմ։ Ես անդադարձա, որ ես իմ անելով չեմ կարող քո առջևդ արտարանամ։ Իմ ամբողջ արարքներով, վաստակներով, բարեգործություններով, ազգասիրությամբ, բարոյականությամբ ես անկարող եմ մեղքիս քավությունը գնել։ Ով Տեր, մերկ եմ, կարոտ եմ, ծածկոցդ կարիք ունեմ։ Մինակ քո արյունն է, քո կյանքի զոհն է, որ մեզ սրբում է ամեն մեղքից։ Ուստի հավատում եմ, Տեր, որ դու իմ համար մեռար, ինձ փրկելու համար աշխարհ եկար, ինձ էլ մաքրի, ինձ էլ ների, ինձ էլ լվա, հավատում եմ, Տեր, քեզի, եղիր իմ փրկիչս եւ եղիր իմ կյանքիս Տեր, օգնիր ինձ, Տեր, որ իմ կյանքիս մնացյալ օրերը քո փառքիդ համար ապրեմ, քո լույսը ցոլացնեմ եւ ինձ էլ քո արժանիքովդ արժանացրու երկնային կյանքին։ Հիսուսի անունով եմ խնդրում։ Ամեն։ Տեր օրհնի ձեզ։